Բարև ձեզ սիրելի հետևորդներ, ողջունում եմ բոլորին, կրկին եթերում է Գյումրի շոու հաղորդաշարը և մենք հյուրընկալվել ենք մեր բոլորի կողմից սիրված վաստակաշատ պարուսույց, պարարվեստի մեծ վարպետ Համլետ Հակոբյանին։ Ողջունում ենք, հարգելիս, ինչպես եք։ Շատ լավ եմ։ Լավ եք։ Մենք շատ ուրախ ենք ձեզ հյուրընկալվելու համար։ Ուզում եմ հղել մեր առաջին հարցը ձեզ։ Օրինակ ինձ միշտ հետաքրքրել է, թե ով է ուղղորդել ձեզ, որ ընտրեք այն մասնագիտությունը, որը ուղղորդել է ձեզ ողջ կյանքի ընթացքում։ Ինձ ուղղորդել է իմ հայրս, որը անգամ մասնակցել է Սևյանի Վարպետ Շաբոյանի երկիպարի ասամբլի երաժշտության մեջ, խորի մեջ երգել է ինքը։ Ու դեռ ինքը տեսնելով խմբակներ բանեստինենտի, ինձ 7 տարեկանից տարել է Պիոներ պալատը Պարի Ինգեր Վալոջայի մոտը։ Անցել է արդեն 7 տարեկան, հանած 70 տարի ես Պարի մեջ եմ։ Հերս է հիմնականում ինձ տիրությունները եղել ուղարկել այնտեղ բոլոր հարցերը։ Բայց դուք ցանկացել եք ես սիրել եմ փորձել մեկ տանը Սևոյան Վարպետի մոտ ես տեսա ուրախացա ու ցանկություն հայտնեցի, թե փոքր է, բայց ցանկություն հայտնեցի։ Դե պատահում է, չէ, որ ծնողները ուղղորդում են, որ իրենց մասնագիտությունը ունենան նաև իրենց երեխաները, բայց տվյալ դեպքում, ինչքան հասկացա, դուք նույնպես սիրել եք ձեր աշխատանքը, ձեր մասնագիտություններից։ Կյանքս անցել է պարերի մեջ, կյանքս անցել է մեծ համերգների մեջ, ղեկավարել եմ շատ մեծ խմբեր, օրինակ Արտիկում ես ունեցել եմ ժողովրդական պարի ասամբլի կոչում ունեցող Արագած ժողովրդական պարի ասամբլը։ Այդ ժամանակ հիմնականում մենակ վարպետի խումբն ուներ ժողովրդականի կոչում ու հետո այս բանը Մադրակարդեն ունեցավ տեքստիլը։ Շատ մեծ տպավորիչ խումբ էր բոլորի համար։ Դրանից հետո ես արդեն որ ղեկավարեցի 16 տարեկանից, ես ղեկավարել եմ Մայիսյանի կուլտուրայի տան ակումբի ավելիչի պարային ասամբլ 16 տարեկանում, որը ռայոնի մեջ ամենաուժեղ խումբն էր։ Իմ տարիքի ժամանակ մեծ բալետմեստերներ կային, բայց միջների ամենափոքրը ես էի տարիքային տեսակետում։ Ինչ ասեմ, ընդեղ է լավ հաջողությունների մեջ եղանք։ Հետո հիմնականում ես 45 տարի Պիոներների պալատում աշխատել եմ Վարպետ Շաբոյանի պարուսույցն եմ եղել, 45 տարի, դաժե 50 տարի պարուսույցն եմ եղել։ Ու այդ ընթացքում ես ղեկավարել եմ անգամ Սևյանի պարի ասամբլը, Վարպետի ասամբլի էլի պարուսույց եմ եղել, մինչև այսօր ես ղեկավարում եմ այդ մեծ ասամբլը, որի ղեկավար ստեղծողը եղել է մեծ վարպետ Աղասի Շաբոյանը։ Հյուրախաղեր շատ ունեցել եք ձեր պարարվեստի։ Շատ։ Առաջին մեր հյուրախաղը մեր մեծ ասամբլի վարպետի ղեկավարությամբ 74 թվականին եղել է Կուբա, Ֆրանսիա, Մարոկկո։ Մենք նոր տարի ներեցինք Կուբայում, ստեղ 40 աստիճան մառոզ էր, ընդեղ օրջան 40 աստիճան ջերմություն, պարտոններով ամեն ինչով հանեցին պարտոնների գցին, ման հետո տարան հյուրանոց քարտոց սարոշտապերին տրին, հատանք ու շատ մեծ պապոսով անցավ այնտեղ Կուբայի համերգները, մոտ ամիս են Կուբա մնացինք, Մարոկկո քիչ մնացին, բայց եկանք Ֆրանսիա էլ մեր շաբաթին 10 օրը Ֆրանսիա մնացին, մի բանը պատմեմ, ավտոբուսով կփռցնեն ու իրանց որ հյուրանոցն է հարմարվել ֆինանսական հաշվին։ Մենք էլ զուգարան բան հեշտմեկից չեն գնացել, վարպետների կողմից շատ թույլ էր սա կյանքը։ Գնացինք իջանք հյուրանոց տարան, վարպետը վրազ, առաջինից զուգարանի տեղը սորվեք մնացին։ Գնացինք իմացանք, ես մտանք մեզ, դեպտեղ սա փողով է, չէ, ծրի չէ։ Նստած ենք, վարպետը շատ բադ էր, երկար նստավել, մի ճոն վարպետ կսի ինչ, սի վարպետ փողով է, մոնես է փող չկա, սի գրած ենք է, քանի ռոպես նստ, դո ինչ են եմ չեմ գնա, սի չիրեմ բանը մտած է, կենջ ապա թապավ գելավ ու փողով։ Դրանից հետո ես մանգական ասամբլը տարել եմ առաջի պայեսկի սեղել է իմ մանգական ասամբլ Պիոներ պալատի, Ռումինիա, Բուլղարիա։ Ընդեղ տարավ միած զավեն կար ստեղ կաբր, այդ զավենը տարավ մեզ ինտեղ,
էլի շատ լավ անցավ։ Հետո իմ մանկականը տարել եմ բանը Տայվան։ Թվերի չեմ հիշում։ Ընդեղ է այդ ջոգատավարների ձևով բանը, քանի 40 հատ խումբ կան, շատ թափով խմբեր, Սաղարդասամանը։ Այդ ղեկավարների աղջիկների անունը սաղին դրել էին Նատաշա։ Թե չէ այդոնց անունները ով մտքեր եկը պարին։ Մեկ որ շվայգը Նատաշա, մեկ է գախները սաղ կդարձնեին, թե վազեին թե ինչ եղա։ Շատ հետաքրքիր պահեստ է Ամերիկայում տարել, Ամերիկա մանկական խմբիների, բարնեցին տների վրա երեխանց են։ Ընդեղ մի հատ լովա կար, որը մեր տեխնիկումը դասատու էր, Գալստյան լովա։ Հետիք մեզի հանդիպավ տուն հրավիրեց, գնացինք ճաշկերուր կազմակերպեց, մենք 30 հոգի կենեինք։ Ու շուն ունեին հայատեկաված հաճարման։ Ես երեխեքը լազվրծվենք, այս շունը սկսեց հաճար։ Մեկ ենից լովանջված Համլետ ջան, ցավը տան մարին այս, ինչ է լովա։ Երեխանց սամոդի չետան շունը չհաճար, թե չէ մի կուկան ինձ գտանի։ Ինչ է շունը հաճար, քեզի կա, հա ասա չի կարան, ենդեղ պես պանքում ինչ շուն։ Գերմանիա գնացել ենք 3 անգամ, Գերմանիա ենք եղել ասամբլով, մեծերի ասամբլով։ Մեր 3 անգամ եղել ենք Իրաք, որից մեկը ես եմ անձամբ տարել, Բարբեդի ասամբլով։ Արտիկի ասամբլով եղել ենք Հարավսլավիա, ընդեղ է Հարավսլավիայի կարատերիստների հետ կմնայինք մենք, անդարի մեջ է դոմիկների հետոնց մեջ կմնայինք, սաղ բոլով չանով տղեք ենոր կուտան, մենք գենենք սպես կարդ կողքերը, սպես նահել ենք կետանք, Բարբեդինի ուր գնացել են, Բարբեդին հետս տարել են, շատ հարկանք պատիվումի սաղ աշխարհում ես Բարբեդը։ Կերտանք Բարբեդի սերանն է, գոնադոց կողքերը մի քել հետոնց չանին աշել, ձեզի աշել, կսենք ինչ են։ Նույնպես էլի, զատո Եվրոպա բան բոլոր տեղերին եղել ենք, բոլոր տեղեր, Կանադա խումբս եղել եմ հանգարան, շատ տեղեր ենք եղել։ Շատ հետաքրքիր ընթացք է ունեցել շատ կյանքը։ Սիրելի հետևորդներ, չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա հաղորդաշարերը։ Իսկ ուրախալի ինչ-որ հետաքրքիր, չգիտեմ, պատմություններ կհիշեք, թե չէ։ Օրինակ Բարբեդի հետ կապված։ Բարբեդի հետ կապված, հա, հալմի։ Գերմանիայում Բարբեդը շատ ճաշակով մարդ էր։ Վերից հադուր էր։ Դպեսավ Համլետ իգլան եք, համերքիք հելե երտանք խանուքները պրանք հայշկս լավ դուքի է տեսը։ Հելե Բարբեդ ջան, գնացինք մոդարապես որ մեր տնի ստեղից հրաբարակ, դիտոն ոտով կիրտանք ման դուտան։ Գնացինք բան եզանք առան կոշիների եդեկանք, հասել ենք արդեն շենքի գլով, մենք հյուրանոցը տղեկը կայնազին։ Մեկ է Բարբեդը ճվար բան էր աղթի, սավ արդեն հասանքա մի սատը վազեցինք, Բարբեդ ինչի վազենք, ինք վազեի բանի համար, ես էլ ուզած ջեդերին վազեմ, հասավ շենքի գլողը ճվար եզիկ ողորմածիկ թար, եզիկ զուկարանը որ հագն էր, եզիկն է մապսատ, սավ երորդ հագն էր, եսիկ վազել եմ ինչև ելավ ընդեղ, չհասցրեց, չհասցրեց, իջա բան էր, հատ գնաց, հոպար վեկավ բարը, խորատակ ենենք էլի դուրսը կադակ ենենք տղանց է մեկը, չիդեմ ինչ է, սա Բարբեդ մի ռոպե մնում զուկարան կամ, Բարբեդը մոմ հետո բանը, սա զուկարան երորդ հատ ներդում, չէ սա թե առաջի ալեն զուկարան, սա վեջիկ ես կում ամար, հետ ունն դիգագիլցի։ Միտուպի պատմություն։ Իսկ ո՞րն է ձեր ամենասիրված գյումրվա ուտեստը, որ միշտ սիրում եք։ Տուրն, լախանով տուրն եմ։ Իսկ ում պատրաստացնեք միշտ հավեսով կերել։ Առաջ երկի մորս պատրաստած եմ։ Մայրիկի պատրաստած։ Դրանից հետո արդեն կինս ողորմածիկ պատրաստել է։ Բայց մորս պատրաստածն եմ կերել, որ ինձ համար շատ համով է։ Իհարկե, մայրիկի պատրաստածին ուրիշ է։ Մայրիկին ուրիշ է, ճիշտ է։ Իսկ մայրիկը ինչպես էր նայում ձեր մասնագիտությանը։ Ներս ուրիշ տնիկ էր, շատ ուրախ էր ամեն ինչին իրան թորներով, իրան երեխանցով, սաղ կյանքը ինքը մեզնով հպարտացել է։
ապրավ 95 տարի։ Գեր Համլետ, իսկ կա օրինակ մի պարային ոճ, որը երբևիցե չի եղել բարարվեստում, բայց դուք կուզենայիք տեսնել։ Պարավոճը գիտեք ոնց է, աղջիկ ջան, ես արդյոք որ կաշխատեի ժողովրդական ասամբլեում, ես էի ստեղծել, ես թեմատիկ համար դրեցի արդյոք տուֆագործների պարը, թե արդյոք տուֆագործներ են, չէ, ես այդ համարը դրեցի մեծ ճանաչում ունեցավ Երևանում, ով որ Մացիկ Էդվարդ Մանուկյանը, այնտեղ Համերգներով կյանի, Մանուկյանը արվեստի մեծ գործիչն է, ստեղծողն է, զանգուդար մեջ քարտուղարին դեղաց արդիկ են վախսեին, թե անպայման Համերգի բաները թող այդ համարը առնի կա։ Հետո ես դրել եմ այնտեղ, մեծ մասամբ պաստանոկեք եղել եմ այնտեղ, Տեր Թութկի դպրոցը, գյումրեցիները Տեր Թութկին մեծերը լավ գիտեն, Տեր Թութկի ով եղել դպրոցի տնօրեն եղել, դասատու եղել, ու այդ թեմատիկ համար ես էլի դրեցի, որը արդիկից հետո էլ չկրկնվավ, այդպես բաներակ գնաց։ Օրինակ կար ինչ-որ պարային շարժում, որ բնորոշում էր այդ Տեր Թութիկ ասվածին, որովհետև ես հիշում եմ, որ տատիկս պատմում էր, Տեր Թութիկի դպրոցում շատ խիստ են եղել, ոնց որ։ Ես կակրած այդ Տեր Թութիկի դպրոցը այնպես էի դրել, որ երեխաները մուտք ունենան, պարենգը, Տեր Թութիկը կուկա, բոլորը ջրանանալը, բոլորը թեքին գլող կուտան, հետո մեկ ուշացած կուկա, եսի մոտենակ անգաժը բրնեղոլեր եկետանի պատիչկը կայնացնի, այդ թեմաներով առաջ գնաց։ Օրինակ կարելի է նաև հիմա նմանատիպ պարային համարներ ցուցադրել, շատ հետաքրքիր եւ չգիտեմ։ Մեծ բեմադրություններ արել է մեր վարպետը, մեծ վարպետը, որի համարներից ես մինչև հիմի պահել եմ, տրգնում եմ, կուզեմ պահեմ այդ համարները, որովհետև դրանք եղած ու չմոռացված համարներ են։ Իդիկ Երևանն էլ է զարմանալ այդ համարների վրա, մենք ու կերտայինք Երևան համերգների։ Օրինակ ընկեր Համլետ, ինձ շատ է հետաքրքրում այս գեղեցիկ նկարի պատմությունը։ Այս նկարը ուրեմն 65-ամյակը պիտի տոնեին, բոլորը կուկային այնտեղ փորձին, բաներին դպես մոմենտը բաների եսի բերեք մենք էլ պարենք։ Սամվելն է կբրշկա, որ ճիշտ են, բերեք բաները, վետերաններով հավատման հավաքն են, 15-20 հոգի համարյալ են։ Ու այս շորերն է կարել տվեց Վարդան Բուգացյանը, ինքը կարել տվեց այս շորերը մեզի։ Ու վետերանների անունով ելանք սկսեցին բանը պարել։ Ստեղ նկարված են Սամվելը, Արտաշը, Աշոտը, Կոլան, ես, Մարտինը, Ապոն, ընձի 1998 թվականին մեկի դիշը հրավիրեցին Հալեբ, 6 ամսով բան կապեցին, որ աշխատելի, գնացի ինտեղ հանեցի Նիկոլ Աբալյանի անվան հայոց համազգային ժողովրդական պարի ասամբլեը, Սարդարապատի կաթողիկոսներ անունը դրել, ինտեղ պարապա 6 ամիս մեծ խումբ ծրագրերով ամեն ինչով, ինտեղ էսպես մի հատ աղջիկ կար, փոքր աղջիկ էր, բանը անունը Եղնիկ էր, Փոքրին տեսնում այդ աղջիկը չկա, մոռացել եմ ճվանգել, մարալը ուրա, այսօր բարոն ինչ մարալնով է, տոց եմ մարալ եմ, Եղնիկ տոսի մարալն էլ, Եղնիկն էլ նույնը չի։ Ինտեղ է շատ հետաքրքիր անցավ, հալեցիք մեզի նման են շատ, ադակներով, բաներով, շատ շնորհքով ժողովուրդ են, 6 ամիս մնացի ես ինտեղ։ Հետո գուզեին պահեին, բայց ես չկրծատ իմանալ, չի կնամանալ։ Չէ, ես ինձ եկել գործիցրել եմ, հաշվում ես հագա վերջ, որեցի եղել։ Իսկ այս շնորհակալագիրը։ Էսի աղջիկ ջան, ես վերջերս Փանիկ գյուղում միջոցառում կար, ղեկավարը Մայրամիկը մեր շորիկում կար մեր բարույներից էլի, իրան աշխատելն էր, հրավիրել էր, որպես մասնագետ, որպես տարիքով մարդ, գնացինք է մեծ միջոցառում Փանիկի, շատ թափով սաղ եղել ներկա են, լավ երեխա է, լավ կազմակերպել է, լավ ֆունկցիոն է, մենք էլ նստած ենք, հետո վերջում է նվիրեցին ես և ուրիշներ է բան, հարկեցին պարվեցին չամպուտերին։ Հիմի բոլոր բանին որ կերնի ինձ հրավիրեն աղավակի, ուրախ եմ եսի աշակերտներից, պարույներից, ընկերներից, բոլորից, որոնք որ գնահատենք իմ տարիքս, իմ աշխատանքս, մինչև այսօր ես
ոնց որ դեպարդանան։ Որովհետև Կյանքից ֆինալը լավ չեղավ, բայց պես բաներ ոգեշնչում է դա ամենը, որովհետև դուք ունեք տարված, ունեք կյանքի անցած ճանապարհ, որը անցել եք ու ապարծում չէ, որ վրացը կան Մոսկվա ելիքը կանչի, ենի էլ շատ լավ պարող է, Արայք Մելիքսեյանը հայդո պարող է, Աբոն Արդաշը, ու բոլորն էլ լավ են եղել։ Եվ ավելի վաղ ավելի ստավ են չոր մեծ տերեմ կայնած էր, էլի կասա, ես ճիշտ կսեմ։ Դորից հետո ամեն ինչ փոխավ։ Օրինակ ընկեր Համլետ ջան, ուզում եմ մի հատ ևս ուղղել, որպեսզի ավելի շատ հասկանանք, ամրապնդենք ձեր ընտրած մասնագիտությունը, թե ինչքանով էր այն ճիշտ եղել ձեր կյանքում։ Եթե ծնվեիք, հնարավորություն ունենայիք նորից ծնվեիք, նորից կընտրեիք բարի ուղին, այո, նորից կընտրեի։ Բարը կյանք է, բարը առողջություն է, բարը ջահելություն է, բարը խելք է, բարը մեծություն է։ Այդ շատ կարևոր։ Ժամանակ եղավ, որ մենք որ Շաբեանի մոտ գպարեինք, այն Արարատի թիմին ինչը ֆուտբոլիստների մադոր ցույց կտային, նույնը մեծ մադոր ցույց կտային։ Մենք որ Երևան կերտանք պետականները, փախնի որ շաբեանականներն եկան, այդպես մոմենտներ եղել։ Հասկանալի։ Իսկ ո՞րն է ձեր բարային ընթացքում ունեցած ձեռքբերումներից ամենակարևորը, նշանակալիցը, ձեր պատվոգրերից կամ չգիտեմ։ Օրինակ պատվոգրերից ես հետ չեմ մոռանա Արտիկի հետ ժողովրդական ասամբլը, Արագած ժողովրդական ասամբլը։ Այնտեղ Պարտադիր սեզոնին, գարնան սեզոնին, միշտ յայլետը կուղարկեին խմբերին համեշիների, յայլաները գիտեք չէ։ Այդ խումբ ես ամեն ամիսը 3 անգամ Պարտադիր ծրագիր էր, որ պիտի տանեի յայլետը։ Յայլետն է կերտայր, դնա մի հատ չոբան նստաձեղնի, բայց այդ մեկի համար պիտի համեշտը տայր։ Ու դիք նկատի էր առել Մոսկվայից, այնտեղ տվյալներ կստուգել այդ գործերով զբաղվում մարդիկ անում, խմբերի իրոք կերտան այդ ժամանակները, յայլաները, չոբաններին, ապրողներին ուրախացնելու։ Ու տվյալներ Արտիկի քաղաքապետն ինչ ուղարկել էր, առաջի պատվոգիրը, մեծ պատվոգիրը, որը հիշելի է, ստացան Մոսկվայից։ Ես ոսկե մեդալ ստացել եմ Պալասանյանը բանանձի կանչեստրից 65-ից 65-ին էր, հա։ Իսկ մնացած պատվոգիրերը բան Եվրոպայից, բանից, դիանդեղ կա Ամերիկային է, Էսիպը Տայվանին է, ես որ ամեկը մեկ տեղանի գեդի Ամերիկային է, ոչ են, ամեկը մեկ տեղում բաներ են էլ ես որ սա։ Շատ ունեցել եմ ինի 11 ունեղ հարկն կարարն է տրած։ Մենք կերտանք դոնք էլի վերանալ եմ։ Առաջվա բաները չկար, վա ես ստացել ես բերենք տնենք, հնի ինչ որ բանկա պաղրի գելի, այդ ջերմությունը չկա առաջվա պես, այդ գնահատենը չկա, հեչ մեկի չնեղենա։ Ես կան տարի ես աշխատել եմ, պիտի հեն ինձի ուրիշ ձևի նայեն ամեն ինչով։ Բայց խառնված է, պետությունը խառնված է, քաղաքը խառնված է, մարդ կուզել լավ բանը մեղնի չի եղնի, չեն թողնի, շատ բաներ կա էլի։ Ճիշտ եք։ Սիրելի հետևորդներ, չենք մոռանում բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետաքրքրաշարժ հումորային եւ ինչու՞ չէ տարբերվող հաղորդումները։ Ձեր բարարվեստում կհիշեք ով է եղել ամենածույր աշակերտը։ Ձեզ շատ է ջղայնացրել։ Իմ մոդից։ Հա, ձեր ամենածույր աշակերտը։ Ծույլն է բանը, ծույլ չեն եղել, չար է եղել։ Չար։ Չար է եղել, բայց ուժեղ պարող է եղել։ Հա։ Օրինակ բանը Անդրանիկ կա, Քյակմատի կնիշկին, Վրաց կա, Արմենը անունը։ Ողջունում ենք նրանց։ Ստեղ են իրանք, ու պես շարունակվել է արդեն մյուս, ես 4-ին սիրում փոխել եմ աղջիկ ջան։ Մի քաղաքում մոտարապես 60-70% բարի խմբերի ղեկավարներ բոլոր իմ աշակերտներս են, բոլորն են լավ խմբեր ունի քաղաքում։ Շատ գովելի է։ Իսկ ամենատաղանդավորը ու կառանձնացնեք մեկին ամենատաղանդավորը ձեր աշակերտներից։ Խմբավար որպես։ Որպես նայեք, այո։
Անտրանիկ ունի, ներուժիկ ունի, ծիբոն ունի, հողոյան ունի, ծիբոն ունի։ Պաստորն այնքան շատ են, որ դուք չեք Շատ, կարողանում շատ, առանձնացնել որ եւ նույն- ասել մեկի նույն- անունը։ Շատերը կան, բոլորն էլ լավ խմբարներ ունի, ամենը մեր բանով են փայլում եք ասա։ Ահա, այդ է վարպետ, տեսնում եք, չի առանձնացնում որևէ մեկին։ Գյումրիում կա հեռանկար ըստ ձեզ պարարվեստում, հեռանկար տեսնում եք։ Հեռանկարը առաջմս լավ չի նկատի, հեռանկարին որ գյումրեցիք ունենան նադում բարի պետական ասամբլ։ Մեր մոդի պարողները խոսքի պարեցի մեծացան նշան ինգեկան գործի կեստան բանկենին ու հետո իրանք չեն ցեկտե ինչ-որ էլի շարունակի, որովհետև ուր եկան այն ժամանակ բոլոր հետո կուկան Շաբոյանի ասամբլ։ Այդից հետո վերջ կորիք է, հմել է համարյա այդպես, խմպարներ կա, քաղաք լավ խմպարներ կա, մեր Սամվելը լավ խմպար ունի, Սենոն խմպար ունի լավ, Մուրադը խմպար ունի, դեմ մեզ մասամբ խմպարներ ունի, բայց բոլորը այդ խմպարներից դուրս այդտեղ չեն էրտա։ Ես կուզի որ ունենար պետական մի հատ ասամբլ, Սևանի մշակույթի տունը դի դարձնեն պարարվեստի կենտրոն, եղավ 30 քանի տարի խոստացան ուտպես է մնաց, մինչև մի չեն է։ Եթե եղնի բարձրագույն տեղերն որ կարող է այդտեղից ելնի մտնի ստեղ, մի գերնի ու վերջ։ Այսինքն չկա այս բանի հեռանկար, բայց շատ գովելի կլիներ, որ լիներ։ Ունենայինք, Իհարկե։ Դե մենք Գյումրիում շատ ունենք լեգենդներ եւ համոզված եմ, որ ունենալու ենք։ Օրինակ, ինձ հետաքրքիր է, ըստ ձեզ Գյումրեցի լեգենդը պարարվեստում ով է։ Գյումրեցի լեգենդը միակ եղել է Աղասի Շաբոյանը, եղել է կա ու գնա, 1000 օրի մեծ վարպետից։ Եղել է կա ու գնա, այս բոլոր հմիով ուտեր ինչ խումբ ունի, բոլորը համարյա Շաբոյանական են։ Դրանից հետո պարաբել են Մադոյան Կարլինը, Արամայիս Պետրոսյանը, շարունակել են արդեն մյուսներ կան, ես, Խոսոյանովը, Նազիկ Աչյակը, ու պես մի արդեն բոլորն են խմբի ղեկավարներն են, իրանք իրանց տեղը արդեն ունի, մենք ուրախանանք իրանցով։ Շատ գովելի է, որ ունեցել ենք եւ ունենալու ենք նաեւ լեգենդներ պարարվեստում, իսկ ինչ կուզենայիք, ինչ խորհուրդ կտայիք մեր գյումրեցի երիտասարդներին, կապ չունի պարարվեստում են իրանք թե ոչ առհասարակ։ Մասնագիտություն ընտրելու հարցում նաեւ։ Մասնագիտությունը ես խորհուրդ կտամ, որ բոլոր երիտասարդները ընտրեն իրանց ճիշտ մասնագիտությունը, պարի, երկե, սպորտի, ուրիշ բարձրագույն սովորելը, ամենաճիշտը դի որ յուրաքանչյուրը ինքը ստեղծե, ինքը ընդրեց ամեն ինչը։ Պարտադիչը հենում է, պարտադերին թե գնա դու մաթեմատիկոս պիտարնաս, գնա դու պարող պիտար։ Թող ինքը ցետում ունենա, էլ ճիշտ տղայ ճիշտ աղջիկ է, ցետում ունենա, ինքը կհասնի իրան նպատակ։ Պիտի սրտով ցանկանա։ Սրտով ցանկանա առաջ եկա։ Ես ցանկացա մինչև այսօր 70 տարեկի թռնում ես բարի մեջ։ Հասկանալի է։ Լսեցիք Գյումրեցի երիտասարդներ։ Իսկ դուք ուր կուզենայիք, որ մենք հյուրընկալեինք մեր հաջորդ հաղորդմանը։ Հաջորդ հաղորդմանը նույն Սամվելին կարելի է մի բանիներ պարարվեստի դպրոցի տնօրենն է մեր ժամանակվա ճիշտ հենց են ջահելը, բայց մեր ժամանակվա տղանցին է։ Դեր Անդրանիկ է, Հակոբյան Անդրանիկ է, դեր Սենիգն է արդեն Նունեկա Սիունաչի լավ խմպարներ ունի, Մուրադ կա, իմ Երանս է, իմ աշակերտը անջակա, օջախի պարարվեստի։ Կփորձենք հրավիրել, տեսնենք մեր հրավերքը կընդունեն, թե ոչ, անպայման։ Շնորհակալ եմ ձեզ, այսօր մեր հարցազրույցին ներկա լինելու համար, մեր հաղորդումը գեղեցկացնելու համար, բարի մեզ ձեզ։ Շատ շնորհակալ եմ, ես ուրախ եմ, որ դուք զբաղվից պես բանով խաչիլիում ընկերոջ եմ, հենց ընկերոջ թորն եմ, ես իրան բաղուց գիտեմ, շատ շնորհքով տղայ ձերել, ես որ գիտեցա շոպերես, խաչիլի տեմքով, շարունակ եք ավերտ։ Գյումրի շոուն, լավ հաղորդում է, Գյումրի շոուն, լավ հաղորդում